Օգոստոսի 23-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Արթուր Օսիկյանն ընդունեց միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով գերագույն հանձնաժողովի հայաստանյան ներկայացուցիչ Դամթյու Դեսալենին։ Հանդիպան ընթացքում ներկայացվեցին Հայաստանի Հանրապետությունում ապաքաղաքացիության կրճատման նպատակով համապատասխան օրենսդրական բարեփոխումների շրջանակներում մշակված մի շարք նախագծեր, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից մշակվող օրինագծերում ներառելու նպատակով ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի առաջարկվող նկատառումները։ Նշված հարցերի կապակցությամբ գրասենյակի կողմից վերահաստատվեց եվրոպական երկրներ ճանաչողական այց կազմակերպելու ցանկությունը, որպեսզի հնարավոր լինի տեղում ծանոթանալ առաջարկ որ փորձին։ Փախստականների գծով գերագույն հանձնակատարի ներկայացուցիչը մասնավորապես իր գոհունակությունն ու շնորհակալությունը հայտնեց ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակի ներկայացրած նկատառումները Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից օրինագծերում ներառելու, ինչպես եւ արդյունավետ համագործակցության համար։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփակների օգոստոսի 22-ից 23-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպքից բացահայտվել է 12-ը, ավազակային հարձակման 3 դեպքից 1-ը, գողության 17 դեպքից 7-ը, իսկ կողոպուտի խուլիգանության և խարդախության 1-ական դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, 1 մարդ զոհվել է, 11-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Արաբկիրի բաժնում ահազանգեր ստացվել կողոպուտների վերաբերյալ։ Քրեական հետախույզների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ հուլիսի 2-ին և հուլիսի 14-ին գրանցված հանցագործությունները կատարելու կասկածանքով բերման են ենթարկվում անչափահասներ Էմիլ Հակոբյանը, Էդուարդ Մկրտչյանն ու Գոր Հակոբյանը։ Տղաներն ընդունում են իրենց մեղքը, որից հետո մեր նկարանու խումբն էլ մեկնում է լուսաբանելու բացահայտումը։ Մի խոսքով ամեն ինչ ըստ կարգի, բայց օգոստոսի 18-ին Fastinfo ինտերնետային կայքում հայտնվում է հաղորդագրություն անչափահաս կասկածյալին ծեծել են, ահազանգում է պաշտպանը վերդառությամբ։ Հաղորդագրության հիման վրա ոստիկանության ներքին անվտանգության վարչությունում իրականացվում է ուսումնասիրություն, պարզվում է հետևյալը. Հարցումներ են կատարվում գործին առնչվող բոլոր ոստիկանների հետ, բոլորը միաբերան ժխտում են ծեծելու փաստը։ Նկարահանումների ժամանակ էլ որևէ վնասվածք չի երևում անչափահաս տղայի վրա։ Ավելին, նրա հայրը հայտարարում է, որ ինքը զննել է որդու մարմինը, սակայն որևէ վնասվածք չի հայտնաբերել, ուստի որդու ասացն իրեն հավատ չի ներշնչում, ավելին որդին երբեք նույնիսկ ընկճված չի եղել։ Այժմ ամենակարևորը, բերման ենթարկվելուց հետո Էմիլ Հակոբյանը հոր ներկայությամբ տալիս է ինքնախոստովանական բացատրություն։ Պարոնը ծեցելի ցեփը քաշեցի ու փախա, ցեփերը ծախել եմ կամ ուր կան լոմբարդ եմ դրել։ Սակայն հետո արդեն պաշտպանի և հոր ներկայությամբ հրաժարվում է որպես կասկածյալ ցուցմունք տալուց։ Սա հիմք է տալիս ենթադրել, որ այս կերպ անչափահասը պատրանք է ստեղծել իբր իր և ընկերների վերաբերյալ խոստովանական բացատրությունները տվել է իր նկատմամբ կիրառված բռնության արդյունքում, սրանով փորձելով ընկերական շրջապատում չվարկաբեկել իր հեղինակությունը՝ պատանեկան պատեհապաշտական սին հեղինակություն։ Իդեպ ոստիկանները կասկածներ ունեն, որ այս երիտասարդների գործողություններից այլ տուժածներ էլ կան, որոնք կարող են դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին։ Եզրակացությունները թողնում ենք Fastinfo-ին ու հասարակությանը։